բարև ձեզ, սկսենք մեր խորհրդի ընդլայնված նիստն, այսպես ասենք, մոտ մեկ տարի առաջ, մի քիչ ավելի քիչ, 10 ամիս առաջ, մենք այս նույն ընկերների ջանքերով հավաքվեցինք օպերայի և բալետի պետական ակադեմիական թատրոնում և շատ շուքով հիմնադրեցինք Հզոր Հայաստան Ռուսաստանի հետ հանուննոր միության շարժումը, այստեղ նստած են խորհրդի անդամներ և հրավիրված անձինք, ուզենամ անդրադառնամ այդ մեկ տարվան, փաստելով, որ այդ շարժման հիմնադրումը տեղ ունեցավ 44-օրյա պատերազմից հետո, որը ցավոք սրտի մեր համար ավարտվեց կապիտուլացիոն հուշագրի ստորագրմամբ և բոլորս ապրեցինք ազգային այսպես ողբերգություն և անհատական ողբերգություն։ Միգուցե շատերի զավակները այնտեղ չեն զոհվել, բայց այդ զոհված մոտ 5000 հայորդիները, դրանք մեր բոլորի արյունակից զավակներն էին, և ես ուզում եմ ասել, որ փառք ու պատիվ մեր հերոս զինվորներին, բայց տեսեք ինչ տեղ ունեցավ այս մեկ տարվա ընթացքում Հայաստանում։ Այն պրոցեսը, որ սկսվեց պատերազմից հետո և 17 քաղաքական ուժեր հիմնադրեցին ազգային փրկության կոմիտե և ձեռնամուխ եղան իշխանապահության պրոցեսին, և այդ գործընթացի մի կետում էլ հիմնադրվեց այս շարժումը, հիմա ես կասեմ ինչ եմ անդրադառնում այս ամեն ինչին։ Հետո, չգիտես, անհայտ պատճառով, երբ որ մենք որակում ենք, որ այդ պարտության հիմքերը շատ խորն են տանում և ըստ էության չեմ ուզում այդ բառը ֆիքսել, որ դավաճանություն էր, բայց համենայն դեպս այնպիսի մի պարտություն էր, որից այդպիսի դավաճանության հոտ էր գալիս։ Եվ մեր հանրությունը կենտրոնացել էր, որպեսի ոչ ընտրական ճանապարհով փոխեր իշխանությունը, բայց հանկարծակիորեն, այսպես փոխ համաձայնությամբ ընթացան ընտրություններ, որի ելքը եւս մի անգամ ապտակ էր լուրջ մեր ազգային քաղաքական դիմագծին։ Ես մի զուգահեռ եմ միշտ անցկացնում 1920 թվականի և 2020-21 թվականների միջև, 1920 թվականին, երբ որ Հայաստանը ուներ գոնե, այսպես ասած, 63 կամ 65 հազար քառակուսի կիլոմետր տարածք, որի վրա իր պետական գործնեությունն էր ծավալում, և եթե այն ժամանակվա քաղաքական ղեկավարությունը շատ չոգևորվեր արևմտյան ինտեգրացման կամ այն Սևրի հայտնի դաշնագրից բխող, այսպես Վուդրո Վիլսոնյան հրճակագրին, որտեղ պետք է իբր ունենայինք 165,000 քառակուսի կիլոմետր տարածք, ըստ էության հայ հասարակությունը, հայ քաղաքական ղեկավարությունը իր դաշնակցին, այն ժամանակ դաշնակից էլ այդպես դժվար է ասել, այն պետությանը, որի մեջ մենք 100 տարի գոնե գոյատևել էինք և մեր ազգային ինքնությունը պահել էինք, մենք հանկարծակի կտրուկ շեղում թեքվեցինք դեպի արևմուտք և ստացանք մի այնպիսի ապտակ, որից միջև հիմա էլ գլուխ չենք բարձրացնում, և Ախուրյան Արաքս գետերի սահմանագիծը ֆիքսվեց որպես Հայաստանի և Թուրքիայի սահմանագիծ, դեռ եթե մի քայլ էլ առաջ գնանք, այն գայլի դրունկ կոչեցված 2 կիլոմետրանոց հատվածը, որը արդյունքում Թուրքիայի ճնշմամբ վերցվեց Հայաստանի տարածքից, որպեսզի Պարսկաստանի հետ մենք այդ հատվածում չունենանք որոշակի կապող տրանսպորտային միջանցք։ Ինչու այսպես երկար էքսկուրս կատարեցի։ Ուզում ասել, մեր կողմից հիմնված այն շարժումը, որը անվանարկեցինք Հզոր Հայաստան Ռուսաստանի հետ, դա այլ ընտրանք չունի։ Ես բազմաթիվ, դուք էլ միասին բոլորդ կարտացել եք բազմաթիվ հոդվածներ, որ 20 թվականին այն բոլշևիկները, որոնք ասում էին, որ պետք է օր առաջ դառնալ բոլշևիկյան Հայաստան և ինտեգրվել մեծ Ռուսաստանի հետ, շատ այսպես ազգային ուժերի կողմից, այդպես ասենք, չասեմ կեղծ ազգային ուժերի կողմից, եւ իմոլորության կամ աշխարհակաղական զարգացումները չհասկանալու արդյունքում
հապաղեցին այդ գործընթացը եւ արդյունքում մենք կորցրեցինք այդ 65000-ից 29000-ով հազիվ կարողացանք անկախ հանրապետություն ստանալ, որից հետո էլ նո սոցիալիստական հանրապետություն, որից հետո էլ ինտեգրվեցինք սովետական միության մեջ։ Նույն դամոկլյան սուրը կախված է մեր գլխին, իմ շատ հարգելի եւ սիրելի գործիչներ, եւ դուք շատ լավ գիտեք դա։ Այսօր երբ որ մենք այս շարժումը գեներացնում ենք, հաճախակի հանդիպում ենք մարդկանց կարծիքի, որ ասում են՝ դուք դավաճան եք, դուք մեր սուվերենության դեմ եք, դուք ազգա, չգիտեմ, պետականության դեմ եք եւ այլը, բայց իմ խորը համոզմամբ, եթե մենք այս գործընթացը դրամբանական ավարտին չհասցնենք, այսօրվա աշխարհակահական փոփոխություններն այնպիսին են, որ Ռուսաստանը գտնվում է պես շրջափակման մեջ ամբողջ արևմտյան աշխարհի կողմից, բավականին դժվար կացություն է այնտեղ եւ չի բացառում, որ մեր մի գեղեցիկ օր նույն Թուրքիան այնպիսի հուժկու էքսպանսիոն գործընթաց անի, որ մենք Սյունիք դեռ կորցնենք։ Սա ասում եմ ամենայն ցավով, բայց նաև պատասխանատվությամբ, որ եթե մենք օր առաջ այս շարժման դրամբանական ավարտը չտեսնենք եւ սա չլինի մեր ղեկավարության քաղաքական ամենակարևոր արտաքին քաղաքական ամենակարևոր թեզը, ապա մենք եւս մի անգամ կկանգնենք ջարդած դաշտակի առաջ։ Ինչևիցե այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի մեկ տարին ամփոփենք